Բարև ձեզ, այսօր ամենայն հայոց բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի ծննդյան օրն է։ Այդ առումով հյուրընկալել ենք Սիլվա Կապուտիկյանի տուն թանգարանի վարիչ, բանաստեղծական գիտությունների թեկնածու Արմենուհի Դեմիրճյանին։ Շնորհակալություն մեր հավերժին ներժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ծննդյան հետ կապված մեր սիրելի բանաստեղծուհու ինչ նախապատրաստական աշխատանքներ եք տան։ Ինչպես ամեն տարի, այս տարի էլ մենք Լոբենը հետո կգնանք Պանթեոն, կխնկարկենք, ծաղկադրում կանենք, սրտի խոսք կասենք Կապուտիկյանի շիրիմին, կներկայացնենք փոքրիկ նվերները, որ պատրաստել ենք նրա 103-ամյակի արթիվ, ընդամենը օրեր առաջ տպարանից անեցինք խոսքին որդուն այս հրաշալի գրքույկը, եռալեզու, ի դեպ հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Եթե թույլ տաք երկու խոսքով կասեմ, ինչու եռալեզու, որովհետև մեր մեծագույն համայնքները Հայաստանից դուրս Ռուսաստանում և Ամերիկայում են, և սա օգնություն կլինի դրսում ապրող մեր ուսուցիչներին և երեխաներին, այսինքն անգլերենի միջոցով և ռուսերենի միջոցով նրանք շատ ավելի լավ կպատկերացնեն հայերենը, և մեր երեխաներն էլ հայերենից դեպի ռուսերեն և անգլերեն անցում կանեն։ Մի խոսքով համաշխարհային շրջադարձ, այսպես շրջերկրյա ճամփորդություն է սպասվում այս փոքրիկ գրքին առաջիկայում։ Տպագրել ենք ամերիկահայ բարեգործ Մարալ Աթարյանի աջակցությամբ և տպագրել է Հայաստան հրատարակչությունը Վահագն Սարգսյանի օժանդակությամբ։ Սիլվա Կապուտիկյանն այն բանաստեղծուհիներից է, որ երբեք նրա փառքը չի մարում, մինչ այսօր էլ արտասանում են Կապուտիկյան, համացանցում կան տողեր կապուտիկյանական, ի՞նչն է այդ մեծության գրավականը, գաղտնիքը, որ նա միշտ մնում է ժամանակի հետ։ Նա ծնունդ է, այդպեսի, բացառիկ ծնունդ է, երբ մորը հարցրել են, լիամայրիկ, ինչ գիտեի, իր աղջիկդ մեծություն է դառնալու, որ դեռ 8-9 տարեկանում նրա համար առանձին սենյակ պատրաստեցիր, ինչպես, ընդամենը վարակույրով առանձնացրել է և մի հատված է տվել սենյակից, նա ասել է, որ բարունակի աղջիկը ուրիշ լինել չէր կարող։ Նա հորը անգամ չի տեսել, Կապուտիկյանի մասին է խոսքը, իր ծնունդից առաջ է մահացել բարունակ Կապուտիկյանը խոլերայի համաճարակից, բայց այն մեծ երկրի շնչառությունը, Վանի շնչառությունը, որ նա ծնողները իրենց հետ բերել էին Երևան, երևի դա տիեզերական խտացում էր և պորտկաց Կապուտիկյանի ծնունդով։ Տեսեք, Եղեռնից անցել էր ընդամենը 4 տարի, 15 թվից 19 թիվ, բայց արդեն շրջապատում նայում ենք ծնունդների թիվը, ինչքան շատ է մեր պոետների, Շիրազ, Համոսախյան, հետո Կապուտիկյան, Վահագնդավթյան, մի խոսքով բոլորը համարյա տարեկիցներ, և երևի, եթե ճղակոտոր է լինում ծառը, ճյուղերը ավելի բուրն են սկսում աճել, նպես էլ մեր ժողովուրդը ճղակոտոր լինելուց հետո ավելի բուրն աճ տվեց, և Կապուտիկյանը որպես կին հեղինակ համաշխարհային մեծ երևույթ դարձավ։ Կապուտիկյանը երբեք չհանդուրժեց սիրող իշխանություններին, միշտ ընդդիմադիր էր նա իր հայացքներով, երբեք չծռմռվեց իշխանությունների առջև, մնաց միշտ իր բարձրունքում, իր խոսքը, իր հզոր խոսքը ասելու, այսօր Կապուտիկյանի կարիքը ունի հայ ժողովուրդը, նա առաջիններից էր, որ բարձրացրեց չէ Արցախի հարցը 59 թվականին, նա տանջվում էր, երվում էր այդ հարցով, որ Արցախը մերը պետք է լինի, պայքարում էր և բանակցում էր, չէ, Գորբաչովի հետ։ Մինչև դա 59 թվին Գորբաչովի անունն անգամ չկար, հետո բանակցում էր արդեն, բայց հետո նա մտավ շարժման բուրըն ընթացքի մեջ և ամենամեծ պտուտակն էր երևի համազգային շարժման։ Կապուտիկյանը 59 թվականին բարեբախտաբար կարողանում է ճեղքել երկաթե վարակույրի այն շերտը, որ բաժանում էր Հայաստանը Արցախից, մեր հեղինակները, արվեստագետները մուտք չունեին Արցախ։ Եվ Բագրատ Ուլոբաբյանը ասում է, համեմատաբար ինչ որ ձնհալի այդ ժամանակահատվածը կարողանում է օգտագործել և Կապուտիկյանին հրավիրել, բայց օդի մեջ ասում է այնպեսի տագնապ կար, որ ահռելի ժողովրդի առաջ ասում է, ասեղ գցեիր գետնին չէր ընկնի, իսկ դա Ստեփանակերտի թատրոնում է եղել հավաքույթը։ Ես ասում եմ, այնքան զգուշ էի խոսում, որ հազիվ բացված այս արահետը գոնե պահպանենք, որ մի թեթև անցուդարձ սկսվի Հայաստան, Արցախ Հայաստան երկու հատվածների միջև։ Բայց ասում է, ժողովուրդը ավելին էր ուզում, ժողովուրդը ուզում էր լսել այն, ինչ դարերով իր սրտի ցանկությունն էր նորից միավորվել, վերամիավորվել մայր Հայաստանին։
Ասում է ինքս ինձ հանձնարարություն է տվել Սիլվա, զգույշ եղիր, բայց երբ եկա Հայաստան, տեսա, որ չեմ կարող լռել Դադիվանքի մասին, եւ մի մեծ ծավալուն նամակ է ուղարկում ակադեմիան, նկատի ունեմ Ադրբեջանի ակադեմիա Մամեդ Ալիևին, պահանջելով խութավանքը, երեք անուն ունի Դադիվանքը, խոտավանք, խութավանք եւ Դադիվանք, վերականգնել եւ չթողնել, որ փլուզվի, որտեղ անասունի ուրեմն աղբային քաներ հավաքվել, որ պատերը արդեն փլուզման եզրին էին։ Նա մի շատ խորամանկ նամակ է ստանում Մամեդ Ալիևից, որ Ադրբեջանը լավ գիտի իր հնությունների տեղը, եւ ինչու եք դուք կանխակալ տրամադրված, միթե Հայաստանում ձեր բոլոր հուշարձաններն են ուշադրության կենտրոնում։ Ամեն դեպքում Կապուտիկյանի խոսքը արժեք է ունենում, եւ Դադիվանքը փրկվում է խորտակվելուց, կործանվելուց։ Դրանից հետո ուրիշ շատ անցուդարձեր են լինում 75 թվականին, նորից մի մեծ աղմուկ է բարձրանում, անընդհատ Արցախը ուզում էր վերամիավորվել Հայաստանին, 50,000 ստորագրություն է հավաքվում այդ ժամանակ, կենտրոնում էլի Կապուտիկյանը, Զորի Բալայանը և Սերո Խանզացյանն էին, նույնիսկ տնային կալանքի խոսակցություններ կային, բայց հանրությանը Կապուտիկյանի անվան մասին լուրջ չտվին, գիտեին, որ Սերո Խանզացյանը և Զորի Բալայանը տնային կալանքի են, բայց մի փոքրիկ ուրեմն նյութ մեզ հուշում է, որ Կամիշին քաղաքից եկած պատվիրակությունը, քանի որ Կապուտիկյանը Միքայել Նալբանդյանի հիշատակի մի հրաշալի բանաստեղծություն է ձնում Կամիշին քաղաքին, ասում ինչ հրաշալի ծաղկուն քաղաք ես, ես կարծում եմ իրակարգերի քաղաք պետք է լինի Կամիշինը, բայց շատ գեղեցիկ քաղաք է։ Եվ կամիշինցիները գալիս են հատուկ իրենց խորունքը երախտագիտությունը հայտնելու, պարզում է Կապուտիկյանը տնային կալանքի մեջ է, այդ ժամանակներն են փաստորեն, ուրիշ ճանապարհով մենք իմանում ենք, որ Կապուտիկյանն էլ են նեղել։ Եվ որպես դրսից եկած պատվիրակության կամիշցիներին թույլ են տալիս, որ այցելեն տանը, հանդիպեն Կապուտիկյանին։ Իր հուշերի մեջ ցավոք ես դեռ չեմ գտել այդ հատվածը, որ իրեն նեղել են։ Հետո գալիս է 80-ական թվականներ, արդեն բուրըն վերելքի ժամանակ, եւ ով պետք է, ասենք, գնար եւ ներկայացներ մեր ազգային մեծ խնդիրը, եթե ոչ Կապուտիկյանը։ Նա մենակ չի գնում, Զորի Բալայանի հետ է գնում, հանդիպում է առաջին ներքին Գորբաչովին, քարտեզները փռում, ցույց է տալիս կանաչ համաթունանական քարտեզը։ Դու Նախիջևանի քարտեզի պահովեք, չէ՞։ Գեցեք նույն է, այո, հանում է մշակութային մի քարտեզ Նախիջևանի, ասում եմ, մատ դնելու տեղ չկար, այնքան ուրեմն հուշարձանների առատություն էր, եթե միայն Ագուլիսում 16 եկեղեցի ունեինք, կամուրջներ, միջնադարյան, հնադարյան եւ այլն, եւ ասում է, որտեղ է տեսնված, եթե սա մեր հողը չէր, մենք գնայինք ուրիշի հողում, այս խտության հուշարձաններ կառուցեինք, որտեղ է տեսնված այսքան ներդրում անես, այսքան հող ծաղկեցնես եւ վերջում մնաց ձեռնուն այն, միթե ռուսների ուզածը դա է, որ Ղարաբաղն էլ դառնա այդպես խամ ու խոպան երկիր։ Այսպես բոլորը մտահոգվում են, ցույց են տալիս, նո Գորբաչովը ցույց է տալիս, որ ինքը, այո, ինչ որ ճանապարհ կփնտրի, խաղացրեք, լրացրեք ժողովրդին, Կապուտիկյանը ասում է, այլևս ուշ է, այլևս լրելու ոչ մի ճանապարհ չկա։ Բայց գիտեք, եթե հարցերը չեն լուծում, փափուկ բարձ են դնում մարդկանց գլխի տակ, նրանց ջերմ ժպիտով ճանապարհում են, հետևից կազմակերպվում է Սումգայիթը, և Կապուտիկյանի մեծ ողբերգությունը, գուցե չգնային, գուցե չլիներ այդ հանդիպումը, չսկսվեր Սումգայիթը, բայց յաթաղանը միշտ էլ թուրքի ձեռքին է, մենք երբեք էլ ավելի բարի, այսպես, սպասելիքներ չպիտի ունենանք։ Հետո եկավ երկար սպասված անկախությունը, նակարգը գրել հետագայում կախաղանի սյունից կախված անկախություն, այսինքն այդ հիասթափությունը, այդ սպասելիքները, որ փշրվեցին, հազար կես եղան, նա սպասում էր ուրիշ անկախության մասին, բայց եկավ այլ անկախություն, չէ՞։ Ցավոք սրտի, երկրի այսպես արտահոսքը երկրից հենց նրա փողոցում էր կատարվում, Ամերիկայի դեսպանատունը մի քանի քայլ էր ներքև Կապուտիկյանի տնից, եւ նա ամեն աստծո օր տեսնում էր գաղթողների հոց քարավաններ, եւ սիրտը պատառ-պատառ էր լինում, որ հազիվ 3-3.5 միլիոնի հասած Հայաստանի ժողովուրդը նորից հոսում է դեպի դուրս։ Իհարկե այդ անկախությունը նրան չէր գոհացնում,
նա ուրիշ անկախություններ երազել, ավելի ծաղկուն, ավելի բարգավաճ, ավելի հայկական, հայկական դպրոցներով հայոց լեզվի մեծ ծաղկումով, բայց ցավոք սրտի իրականությունը դեռ։ Ճիշտ ասած, նա մի անգամ ինձ հրավիրեց իր տուն որպես ռադիոյի լրագրողի։ Ես ասում, ես իհարկե չեմ կարող ռադիոյում ձեր ուզածը անել, որովհետև ես թերթի լրագրող եմ։ Ասած, միթե չես հասկանում, որ այն հարցերը, որ դու պետք է տաս, ուրիշները չեն տա։ Եվ ինչ էր ուզում հնչեցնել։ Ասած, որ մեր պատմության մեջ դառը էջերից մեկն է Հայաստանից մեծ հոսքով Շահաբասի գերեվարած այդ ժողովուրդը, բայց Շահաբասը ասում է, պարզում է, այդքան էլ ճիվաղ չի եղել, ինչքան մենք մտածում ենք։ Նա շրջել է դերվիշի շորեր, հակած շրջվել է ժողովրդի մեջ և իմացել է, ինչ է ուզում գաղթած հայը։ Հա, եկեղեցի է ուզում, կառուցեք եկեղեցի, արհեստներ է ուզում, տվեք բոլոր պայմանները, որ նա զարգացնի իր արհեստագործությունը։ Բոլորներ կային, ակնագործությունը, մուշտակագործությունը, նավագործությունը, որ նա տվեց միայն հայերին, միայն հայերը կարող էին զբաղվել։ Եվ ասում եմ, միթե Շահաբասի չափել, չկան մեր իշխանությունները, որ դրվիշի շորեր հակած մտնեն ժողովրդի մեջ, իմանան ցավ ու դարդը և ներսից, միջից լուծեն այդ հարցերը։ Շատ մեծ տառապանք էր ապրում, որովհետև ոտքով իծաշարուկ ժողովուրդը բարձրանում էր, տրոլեյբուսի գիծը կտրվում էր այդ տարիներին, հիշում եք, մտածուր տարիներն էին, ինքն էլ իծաշարուկ այդ ժողովրդի մեջ, այսպես ինչ-որ մեկի, ասենք, թևին նեցու գեղած բարձրանում էր և տեսնում էր հղի կանանց, որոնց մեքենաները, այդ մքեցված ապակիներով մեքենաները անցնում չէին նկատում, ինքը ասում էր, գոնե հղի կանանց նստեցրեք ձեր իշխանական մեքենաները և բարձրացրեք Բաղրամյանի բարձունքն ի վեր։ Շատ դառնա։ Եվ դրանից լցված, բորբոքված, հոգեբանորեն պահապրելով նա ցանկանում է իր մետալները չէ՞ վերադարձնել ասկե։ Դե արդեն մյուս իշխանության օրոք եղավ, նա ոնց որ թե ոչ մի իշխանության հետ էլ աշտուհամերաշտ չկարողացավ։ Նա մեծությունը հենց դրանում էր, որ չի ծռմռվել ոչ մեկի առջև, ճիշտ խոսքն է ասել։ Մեծ արվեստագետը միշտ էլ այդպիսին է, միշտ էլ ընդդիմություն է մնում։ Եվ երբ ապրիլի 12-ի գիշերը եղավ 2004 թվականի, իր տան պատուհանից դարձյալ նա տեսավ, թե ինչպես է ժողովուրդը մղվում դեպի նախագահական պալատ։ Անկեղծ ասած, ես իրարանցման պատճառը առ այսօր էլ չգիտեմ ինչն էր, բայց նա տեսնում էր, որ ժողովուրդը մղվում է և նրա դեմ փակում են փշալարերով, ջրթան մեքենաներ են բերում, օդ են կրակում և անգամ իր ձայնը գոռոցը պատժգամբից չի հասնում, չէր հասնի այդ աղմուկի մեջ։ Եվ որոշում է, որ ժողովրդին փրկելու, ժողովրդի պայքարին նեցուկ լինելու միակ ճանապարհը իր փայփայած ամենամեծ պարգևն էր Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը, որոշում է, որ հետ տա իշխանությանը և հետ է տալիս։ Դուք ցույց տվեցիք, որ եկա ես ձեր տուն թանգարանում, սենյակը, որտեղ նա քնել են, թեև ուներ այդ հնարավորությունը շքեղ ապրելու, շքեղություն թույլ տալու, բայց այդ գումարները նա ուղարկում էր Արցախ, չէ՞, առաջին գիծ։ Նա կապավորներ ուներ, իդեմս մյուս բանաստեղծուհիների, Մետաքսեի, ուներ մի հրաշալի կապավորի, որը իր հայթայթած գումարները ծառայեցնում էր բանակի շահերին։ Երբ մի անգամ ինձ թույլ տվի կրկնել, որ դիկի Սիլվա, եթե որոշել եք ձեր տունը դարձնել թանգարան, եկեք վերանորոգման մասին մտածենք, որտեղ այդտեղ վառարան էր վառվել, պատերը սևացել էին, առաստաղը մրոտված էր, ճաքերը խորացել էին սարսափելի։ Ինքը ինձ ասաց, կպատասխանեմ մի երկու օրից, բայց երկու ժամ չէր անցել, տուն եմ հասել և զանգում է տագնապած, ասում է, դու գնացել ես առաջին գիծ։ Ասում, ճիշտ ասած, պատրաստվում եմ գնալ, դեռ չեմ գնացել։ Այ գնա, ասում է, առաջին գիծ, և տես, որ մեր ռազմիկները, մեր զինվորները կոշիկ չունեն, պաչաչ սապոկ չունեն, 43 համարի սապոկ են տարել բաժանել բոլորին, մեծ համար հակած, ասենք, զինվորը, եթե նահանջի հրաման լինի կամ հարձակման հրաման լինի, ոնց պիտի վազի, այդ 43 ասում է, ես ինչ ուղեկալի համար սապոկ են պատվիրել, և ինձ ոնց որ հրահանգեց լռել, այլևս երբեք չմտաբերել, որ իշտունը թանգարան է դառնալու, վերանորոգման կարիք կա։ Սփյուռքից ստացած ամեն կոպեկ
իսկ նա մեծ այսպես վստահություն ուներ բոլորի մոտ, անմիջապես ուղևորվում էր դեպի Արցախ, դեպի Արաչինքից, նաև մեր սահմանամերձ գոտի։ Նոյեմբերյանի զինվորներից մենք հրաշալի նամակ ունենք, շնորհակալական նամակ։ Սիլվա Կապուտիկյանը նաև տպագրվել է իրավունք թերթում, կան այստեղ մեր մոտ իր հոդվածները, որ այստեղ նաև հոդվածներից մեկն է, որտեղ նա մեր իրավունքին մաղթանքներ է անում 15-ամյակի կապակցությամբ, նվիրում ենք դեր թանգարանին։ Անձյավ շնորհակալություն, սիրով կներկայացնենք։ Իր հարազատ թերթն էր իրավունքը, ամենամեծ հարցազրույցները իրավունքում էր տալիս։ Այստեղ ինքը ասում է հարցազրույցում, որ հա, իրավունքում է տվել հարցազրույցները։ Շփտում եմ։ Անձյավ շնորհակալություն։ Մեծ գործ արեցիք, վերանորոգեցիք թանգարանը, արդյոք կա շարունակություն։ Ասեմ, որ այո, սիրելին է, հարյուրամյակի տարին մեզ համար բարեբախտություն էր, որ կարողացանք 160 քառակուսի մետր մակերեսով նրա բնակարանը մոտքից գլուխ վերանորոգել։ Նաև ջեռուցեցինք, ես երախտագիտություն ունեմ դոմուս ընկերության հանդեպ և ուզում եմ հնչի, որ մենք երբեք չենք մոռանում նրանց պարգևած ջերմությունը։ Մինչ այդ մենք 10-11 տարի սառնամանիքում էինք աշխատում, Կապուտիկյանը ինքը ապրել է ձմեռայի սառնամանիքներում պլեդով փաթաթված։ Հիմա մենք իհարկե առաջ շարժվելու ցանկություն ունենք, ուզում ենք, որ աշխատասենյակի պատը վերածենք մեծ ցուցափեղկի և ներկայացնենք նրա ընտանեկան, այսպես առօրյա, ասենք, հագուստը, առօրյա հետաքրքիր ինչ-որ երևույթներ, որ ամեն անգամ հանում, ցուցադրում, հետո էլի պահում ենք։ Այդ ամեն ինչը պետք է ցուցադրվի ապակու հետևից։ Ուզում ենք ինչ-որ ձև գտնել, դիմելու մեր շահագրգիր կազմակերպություններին, ինչու չէ նաև անհատներին, որ եթե ցանկություն ունեն թանգարանին օգնելու, մենք էլ նրանց, ինչպես ասում են, արժանին կհատուցենք, գան և մասնակցեն այս գեղեցիկ գործին, այս լավ ծրագրին։ Կապուտիկյանը անշահախնդիր ժողովրդի ձայնն էր բարձրացնում, հուսով ենք կգտնվեն անշահախնդիր բարերարներ, որոնք կհամաձայնվեն Կապուտիկյանին անշահախնդիրը։ Մի օրինակ կարող եմ ցույց տալ, ես Արտաշատում ապրող մի նկարչի դիմեցի, Գրիգոր Ղազարյանին, խնդրելով նոր նկարներ անել, որ Կապուտիկյանի Արարատին ծնված բանաստեղծությունները ներկայացնենք, և նա այնպիսի գեղեցիկ նկարներ ուղարկեց, տեսեք, բոլորովին թարմ նկարներ կան լրացուցում, բոլորովին անշահախնդիր, երբ առաջարկեցի, նույնիսկ միավորվեց, որ միթե Կապուտիկյանը այն մարդն է, որի համար մենք պետք է գումար ստանանք։ Տեսեք, կայծակի տեսարան է, այո, սա մեր բողոքն է, սա մեր ազգային բողոքն է, մի խոսքով, սա էլ նոր գիրք օրացույց է, 22 թվականի և շատ լավ ընդունելության արժանացավ։ Դուք բանաստրական գիտությունների թեկնածու եք, գրում եք, ունեք այդ ձիրքը, ինչ կմաղթեք նրանց, մեր մտավորականներին, մեր գրողներին, որ երկրի հետ կապված այս հարցերում, ինչպես Կապուտիկյան, իհարկե ոչ մեկ չի լինի Կապուտիկյան, բայց կարող են, չէ, Կապուտիկյանի դիրքորոշումն ընդունել, ժողովրդի կողմը գնալ։ Գիտեք ինչ, ես ընդամենը մի քանի ժամ առաջ հրապարակել եմ Կապուտիկյանի մի խոսքը, որ բանավոր հնչեցրել է Պոլիտեխնիկական ինստիտուտում, ասում է, ինքնաքննադատությունը չի կարելի հասցնել ինքնալլկման աստիճանի։ Այսօր շատ է նկատվում սևը, մեր մտավորականությունը մի քիչ նահանջած դիրքերում է, Կապուտիկյանի ժամանակ էլ ավելի վատ է եղել, բայց նա երբեք դրոշացած չի դրել և ինքնաձախկումը չի հասցրել ինքնալելկումի, ինչպես ինքն է ասում։ Մեր մտավորականությանը ես մաղթում եմ ավելի մեծ ուժ և լավատեսություն։ Թումանյանի ասացի պես երեք մեկելորվա ժողովուրդը չենք, մեր գլխով շատ ամպեր են անցել, բայց սարի նման մնացել ենք անսասան, այդ հավատով պիտի առաջ գնանք։ Եվ մեր երիտասարդությանը պիտի այդ մեծ հույսը տանք, որ ինքը ազնվական երակով, ազնվական արյամբ օժտված երիտասարդություն է, ամեն ժողովուրդ չի կարող պարծենալ, որ այդ հի ոլորտում նվաճումներ կանի, որ տիեզերական ոլորտում նվաճումներ կանի, բժշկության ոլորտում, ցանկացած ոլորտի վրա մատներս դնենք, հայ գիտնականների, այնպեսի մի աստղաբույլ կհայտնաբերենք, որոնք համեստորեն լռել են,
Այսօր բնակավար չկա, որ մենք մարդ չունենանք, խոշոր անհատականություն չունենանք, այս հավատով, որ դու պոտենցիալ մեծություն ես հայ երիտասարդ, դու պիտի առաջ գնաս, եւ ովքեր են նրանք, ովքեր 3-1-որն են աչք բացել, այս հողագնդի վրա, այս արևի տակ, նոր-նոր իրենք իրենց ճանաչում են, հայկից հաշված 4,500 տարվա մենք ճանապարհ ենք անցել, մենք պիտի ավելի վստահ լինենք, եւ Կապուտիկյանի մեծ պատգամները պիտի տանենք մեր հաջորդ ծերունդներին։ Եթե Կապուտիկյանը ողջ լիներ այդ ժամանակաշրջանում, դինային այս ինչ եղավ մեր գլխին, ինչ եք կարծում, ինչ կաներ նա։ Օհ, նա չէր լրի երբեք, նա չէր լրի, ինչպես այն ժամանակ էր գնում առաջ 5-ից, 75, 80, 82 տարեկանում նա գնում էր առաջ 5-ից, փամփուշներ ունի իր բռով հավաքած, գիտեմ, որ էլի առաջ 5 գծում էր լինելու, գիտեմ, որ էլի խրախուսողի դերում էր լինելու, ճանապարհ հորոնողի և գտնողի դերում էր լինելու։ Իսկապես մենք պակաս ունենք, մեծությունների պակաս ունենք, բայց ժամանակը ծնում է, ոնց էլ լինի, ես կարծում եմ, մեր մեջ կհայտնվի այդ լուսատու աստղ, ուղեցույց այդ աստղը իր հետևից կտանի։ Հուսանք, որ այդպես կլինի։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ձեր շնորհակալ եմ, որ պահում եք տրադիցիան և Կապուտիկյանի օջախը նաև այստեղ է։ Ինչքան հասկանում եմ, դա մի թանկանկյուն է նաև ձեր խմբագրությունում։ Կապուտիկյանը թանկ է մեզ համար, այո, և հարազատ։ Շնորհակալություն։